Ողջույն հարգելի հեռուստադիտող, Պարաթիվի այսօրվա հյուրը վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ, Հայաստան խմբակցության падգամավոր, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վահե Հակոբյանն է։ Շնորհակալ եմ իմ հրավեր ընդունելու համար, պարոն Հակոբյան։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Հակոբյան, գրեթե 1 տարի է իշխանությունը խոսում է խաղաղության օրակարգի մասին եւ այս համատեքստում ցանկանում եմ մեջբերել Նիկոլ Փաշինյանի խոսքը։ Սոչիում եւ Բրյուսելում տեղի ունեցած հանդիպումներից հետո ես տեսնում եմ հնարավորություն, որ մենք կարող ենք քայլ-քայլ առաջ շարժվել մեր երկրի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու ճանապարհով։ Սա Փաշինյանի խոսքերն են։ Նախ նման հնարավորություն տեսնում եք եւ ինչ հեռանկարներ է այն բացում Հայաստանի համար, հաշվի առնելով ներկայիս իրավիճակը, պարոն Հակոբյան։ Չեմ կարող ասել ում եւ որ երկրի համար է տեսնում հեռանկարներ Փաշինյանը, բայց մենք տեսնում ենք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը, իդեմս Փաշինյանը եւ իր խմբակի, բացառիկ հնարավորություն են իրականացնել տարածաշրջան տիրելու եւ թուրքական աշխարհը միավորելու իրենց վաղեմի երազանքը եւ փորձում են օր առաջ այն կյանքի կոչել։ Ադրբեջանը կրակում է սահմաններին, դիվերսանտներ է ուղարկում։ Ալիևը խոսում է վերջնագրերի եւ ուլտիմատումների լեզվով։ Միջանցք են պահանջում եւ սպառնում են, որ զենքի միջոցով կվերցնեն այդ միջանցքը, փորձում են մոռացության տան Արցախյան հիմնախնդրի հարցը, իսկ Փաշինյանը չես հասկանում ինչպես եւ ում հետ պատրաստվում է խաղաղության դարաշրջան բացել։ Ավելին, Փաշինյանը մասնակցում է ԱՄՆ-ի կողմից կազմակերպված հանուն ժողովրդավարության համաժողովին, ինչով ինքը շատ հպարտանում է եւ ոչ մի բառով չի անդրադառնում Թուրքիային, Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու անհրաժեշտությանը, միջազգային իրավունքի նորմերի խախտելու, պատերազմ հրահրելու, ագրեսիա սանսազերծելու, ահաբեկչության համար։ Չի խոսվում նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքի ամբողջության մասին, խախտման մասին, թե սուվերեն մեր տարածքում ադրբեջանական ԶՈՒ-ի ներկայության մասին եւ մի շարք այլ հարցերի։ Փոխարենը իրականությունից կտրված Հայաստանի ժողովրդավարությունն է գովերքում այն պարագայում, որ օրինակ ժողովրդի կողմից ընտրված թիմ ղեկավարներ այսօր ձերբակալված են։ Խաղաղությունը միակողմանի չեն կառուցում։ Դրա համար պետք է բոլոր կողմերի կամքը եւ ցանկությունը։ Իսկ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից նման ցանկություն ես չեմ տեսնում։ Տեսնում ենք ուժի սպառնալիքով սեփական պահանջներ եւ նախապայմաններ առաջ մղելու փորձ։ Պարոն Հակոբյան, այս համատեքստում հետաքրքիր է նաեւ, որ Փաշինյանը հարցով է դիմում Թուրքիային եւ ասում է՝ դուք ուզում եք մեզ ցեղասպանեք։ Այս մասով, ինչ կասեք, որովհետեւ ըստ էության Թուրքիան չի հրաժարվել իր դարակազմիկ երազանքից այդ պանթյուրքիզմի իրականացումից։ Ձեր հարցի պատասխանը վերջի օրինակ Ալիևի հայտարարությունը Հադրութում, որ իրենց ոչ ոք չի կարող կանգնեցնել եւ նույն օրը Փաշինյանի մատուցած նվերը Ալիևի ծննդյան կապակցությամբ ասուլիսի ժամանակ մի շարք այնպիսի հայտարարություններ, որը ոչ թե մեր շահերից չի բխում, այլ նաեւ գերազանցում են նույնիսկ ադրբեջանական կողմի ավերելապաշտական ամենասպասումները։ Սա ոչ թե խաղաղության, այլ Հայաստանի վերջնական կործանման դարաշրջանի բացելու ճանապարհն է։ Ինձ հետաքրքիր է 3+3 ձևաչափը եւ կցանկանայի դրա մասին էլ խոսենք։ Արդեն հայտնի է, որ երկրորդ հանդիպումը պետք է տեղի ունենա Անկարայում, պարոն Հակոբյան։ Ձեռնտու է Հայաստանի մասնակցությունը այս ձևաչափին եւ ինչ ռիսկեր ու հնարավորություններ են այստեղ առկա։ Որպեսզի սխալ տպավորություն չստեղծվի, հստակ ամրագրենք, որ տարածաշրջանային համագործակցությունը շատ կարեւոր է։ Առաջերտին տարածաշրջանային նախագծերից Հայաստանը իզոլացմանից հանելու եւ առհասարակ տարածաշրջանում անվտանգ եւ կայունություն հաստատելու համար։ Այստեղ կա բայց մի հատ շատ կարեւոր բայց ինչ պայմաններով եւ ինչ կարգավիճակով։ Այս ձևաչափով ներգրավումը Հայաստանի համար կարող է ստեղծել նաեւ նոր հնարավորություն։ Եթե Հայաստանը գործընթացի մեջ մտներ որպես իր օրակարգը առաջ մղող, իր շահերը եւ գերակայությունները, կարմիր գծերը պահպանող երկիր։ Բայց ցավոք մենք պետք է փաստենք, որ Հայաստանի սուբյեկտայնությունը այսօր տարածաշրջանում թե աշխարհում երբեք այսքան ցածր չի եղել։ Ոչ մի հարթակում, ոչ մի ձևաչափում այս իշխանությունը չի կարող ներկայացնել մեր ազգային եւ պետական շահերը։ Նա դարձել է պետության մասնախոսքը ուրիշի կամակատարը, իրանց ցանկությունները կատարողը։ Մի բանի համար են իրանք է տանում, իրանց աթոռը պահելու։ Մեկ պարզ հարց.
ինչու Վրաստանը կարող է ընտրողաբար մասնակցել այս ձևաչափին 3+3-ին կախված օրակարգից եւ անցկացման վայրից, իսկ Հայաստանը ոչ։ 3+3 ձևաչափը թուրք-ադրբեջանական նախաձեռնությունն է, որի նպատակը պատերազմից հետո ստեղծված իրավիճակը լեգիտիմացնելն է եւ այդ սեփական օրակարգը առաջ տանելը։ Հայաստանին եւ Արցախի խնդիրները զրոյացնել եւ նոր հարաբերություններ կայացնել, նորից եմ ասում, պոստպատերազմական շրջանում։ Արդյունքում Անկարան եւ Բաքուն ցանկանում են այդ թվում այս ձևաչափի միջոցով հասնեն այն ընկալմանը, որ Արցախյան հակամարտությունը, հայոց ցեղասպանության ճանաչման խնդիրն ու պահանջատիրությունը արդիական չեն։ Իրենք արդյունավետ համագործակցում են Հայաստանի հետ եւ Հայաստանը իբրև թե դրանից տնտեսական օգուտով է դուրս գալիս։ Ստացվում է, իրանք ոչ միայն օրակարգն են առաջ մղում, այլ նաեւ կառուցողական են երևում ամբողջ աշխարհի եւ միջազգային հանրության աչքերում։ Այս պարագայում ինչ խնդիր է լուծում Հայաստանը, դժվարանում եմ ասել։ Այս գործընթացը մեր համար որևէ արդյունավետ կլիներ, եթե վերջնականապես կարգավորված լիներ Արցախի հակամարտությունը կամ առնվազն վերսկսած լիներ այն process-ները, որը կբերեին ինչ-որ գոնե մինչև 18 թվականի ստատուս կվոն։ Եթե Ադրբեջանն եւ Թուրքիան հրաժարված լինեին իրենց նախապայմաններից, եթե հստակ եւ հասկանալի լիներ այն օրակարգը, որը փորձելու են առաջ մղել եւ լիներ գիտակցում, որ դա անցալելի է բոլորի համար։ Բայց այդ ամենը մենք չունենք։ Մենք փոխարենը ունենք թուրք-ադրբեջանական խաղը խաղացող Փաշինյան, որը կառուցողական Երևանու իր փորձերով վտանգում է ոչ միայն մեր երկրի ներկան, այլ նաեւ հստակ կարող եմ ասել մեր երկրի ապագան։ Պարոն Հակոբյան, Ադրբեջանն ակտիվ ջանքեր է գործադրում Արցախյան հակամարտության էջը փակելու եւ գործընթացը հետկոնֆլիկտային տրամաբանության դաշտ տեղափոխելու ուղղությամբ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարների հայտարարությունից եւ Բրյուսելյան հանդիպումներից հետո փորձագետներն արձանագրեցին, որ Ադրբեջանին կարծես հաջողվել է։ Որն է ձեր մոտեցումը եւս ձեզ հայկական կողմի որ գործողությունները կամ որ հարցերում անգործությունն է հանգեցրել դրան։ Ցավոք կիսում եմ այդ մոտեցումը, ակնհայտ է, որ Արցախի կարգավիճակի հակամարտության կարգավորման հարցը այսօր միջազգային միջնորդների ուշադրությունից դուրս է արդեն։ Դրա պատճառները Ադրբեջանի, Թուրքիայի հետևողական աշխատանքն են, պատճառներից մեկը։ Ադրբեջանը ամեն ինչ անում է այս ուղղությամբ, անգամ կարողացավ հասնել նրան, որ տեղափոխեց անկողնության ֆոկուսը Հայաստանի տարածք, Հայաստանի սուվերեն տարածք, եւ սա պատահական չէ։ Զորքերի ներխուժումը, որտեղ դիմաց որևէ խոչընդոտ չեղավ, խնդիրը բերել Հայաստան-Ադրբեջան տարածքային ամբողջությամբ հասկանալու դաշտ, Սյունիքում ստեղծված, կրկնում եմ, անկայունության ֆոկուսը տեղափոխվել է Հայաստան։ Եվ սա հենց Ադրբեջանի պլանի ամենաէական մասն է։ Դուրս բերել Ղարաբաղյան խնդիրը, նրան դիտարկել լուծված եւ խնդիրը տեղափոխել Հայաստան-Ադրբեջան դաշտ։ Մյուս կողմից հետևողական աշխատանք միջազգային հանրության բոլոր մակարդակների վրա, այդ թվում համանախագահ երկրների հետ։ Սրա փոխարեն ինչ ենք արել մենք, ինչ արել Հայաստանը, առավել եւս վերջին շրջանում։ Փորձենք հստակեցնենք։ Տեսեք, դերևս ազգային ժողովում Փաշինյանը հանդես եկավ մի քանի հայտարարություններով, վերաբերվող իբրև թե այսպես կոչված 2016-ի ստեղծված բանակցային աղետի։ Հասկանում եք, մենք պիտի պատկերացնենք միասին ու ֆիքսենք։ Չկա այսօր աշխարհում ներքին եւ արտաքին լսարան գաղափարը։ Եթե դու անգամ ներսին լսարանի համար անում ես այսպիսի հայտարարություններ, այսինքն կորած էր հնարավորությունը Արցախի անկախության ճանաչման, որը մի կողմ թողենք կեղծիկը եւ մանիպուլյացիան, հա, դու ուղերձ ես տալի, խոսքը Փաշինյանի մասին է, որ դու սրա հետ հաշտված ես։ Մենք խոսում ենք դեօկուպացիայի մասին, Փաշինյանը իր տխրահռչակ ասուլիսի ժամանակ լղի միավորի վերականգնման հեռանկարներ հարցականի տակ դնում, խոսելով տարաբնույթ մանիպուլատիվ հայտարարություններ անելով
ադրբեջանցիների ինքնորոշման իրավունքի կապ Արցախի ներսում, Արցախի հայկական չլինելու հետ կապված կամ հայկական լինելը առհասարակ լինելը։ Ինչն է ուղերձը Փաշինյանի։ Աշխարհը ընդունում է ուղերձ, այդ թվում Ադրբեջան, Թուրքիան բնական է, որ մենք վիճարկման առարկա չունենք այստեղ։ Ոչ կախված անկախության հետ Արցախի, ոչ առնչվող դեօկուպացիայի հետ։ Անվտանգության հարցն էլ այդպիսի արտահայտություն է օգտագործել, հանձնել ենք Ռուսաստանի Դաշնությանը։ Ժամանակավոր, ոչ կայուն, ոչ ընդհանրական, ոչ ամբողջական։ Հիմա տեսեք, մի կողմանից Ադրբեջանի աշխատանքը, ես դեռ խոսում եմ ամենաերևացող էլեմենտների մասին։ Մյուս կողմից այն, ինչը հայտարարվեց երկու ձևով, երկու կտրվածքով ավելի խորացնելով ջախջախումը մեր բանակցային ողջ հնարավորությունները։ Ոչ միայն այսօր, այլ նաև վաղը։ Դրա հետ գումարած մարզազմը, որը վերաբերում է բանակցային ցանկացած process-ին։ Եվ այս պատճառով, եւ սրա արդյունքում մենք ունեցանք այն, ինչ որ մենք ունեցանք։ Գործընթացը զարգացող մեր համար ծայրահեղ բացասական։ Դա բերեց օրինակ նրան, որ Շարլ Միշելի հայտարարության մեջ ընդհանրապես չկար Արցախի անուն, չկար ԵԱՀԿ-ի Միսկի ձևաչափի կամ համանախագահության առհասարակ, եւ ամբողջ տրամաբանությունը արդեն տանում էր post-կոնֆլիկտային կարգավորման տրամաբանության մեջ։ Նույն ԵԱՀԿ-ի Միսկի խմբի համանախագահների արտգործնախարարի վերջին հայտարարությունը խոսում էր ոչ թե ուղղակիորեն կոնֆլիկտի հետ կապված, այլ ուներ արտահայտություն կամ դրանից բխող հարցերի, կամ ոչ թե եւ, այսինքն նույնպես post-կոնֆլիկտային տրամաբանությունը դառնում է ընկալելի։ Սա է այն արդյունքը, ինչը մենք ունենք այսօր։ Ադրբեջանի գործունեության, Հայաստանի իշխանությունների անգործունեության արդյունքում եւ Փաշինյանը առաջ է մղել այս ողջ հարցերի շրջանակում ոչ թե պետական, այլ սեփական օրակարգը եւ շահը։ Դրա համար ունենք մեկ էս արդյունքը, որը այո, ցավոք, դուք ճիշտ եք կա։ Պարոն Հակոբյան, ըստ էության խոսեցիք Փաշինյանի օրակարգի մասին եւ այս համատեքստում կցանկանամ խոսել մեզ համար ամենացավոտ թեմաներից մեկի մասին, գերիների։ Ըստ էության իշխանության համար գերիները հատկապես նախընտրական շրջանում հերոսներ էին, հիմա արդեն հանցագործներ ու ըստ էության գերիներին վախեցնում են արդեն դատավարությամբ եւ ասում են, որ գաք Հայաստան, սպասվում է հետաքննություն եւ այլն։ Ի վերջո, պարոն Հակոբյան, ով կամ ինչը պետք է ստիպի մեր գերիներին վերադարձը Հայաստան։ Գերիների հարցում իր վարած քաղաքականության մեջ Փաշինյան ցույց տվեց իր բացարձակ ապիկարությունը, թե ադրբեջանցիների հետ հարց լուծելու, թե միջազգային հանրության հետ հարաբերվելու առումով։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ ամրագրված է, որ կողմերը պարտավոր են փոխանակել բոլոր գերիներ եւ պահվող անձանց, բայց Ադրբեջանը կեղծ հիմնավորումներով խուսափեց ու միջև հիմա խուսափում է կատարելուց, իսկ Հայաստանը միջազգային իրական շոշափելի որևէ ճնշման չի կարող հասնել։ Եվ դա հասկանել է, եւ դու առևտրի մեջ ես մտնում գերիների վերադարձի շուրջ տարբեր գներ ես առաջարկում, միջազգային հանրության ընկալումը, որ այնպես է, որ սա քո համար ընկալելի է։ Կա եւս մեկ մտահոգիչ հարց, ներկա իրավիճակում եւ հարկական կողմը տրամադրեց ականապատման քարտեզները, ապա մյուս գերիները ինչի դիմաց են վերադարձվելու։ Զարմանել է, չէ, որ Փաշինյանը եւ իր խմբակը շատ կտրուկ որոշեցին գերիներին այլևս չհերոսացնել, այլ ճիշտ հակառակը դնել կասկածի տակ նրանց գործողությունները եւ սկսեցին քրեական հետապնդումներ։ Տպավորություն է ստեղծվում, որ այս ամենը արվում է գերիների հարցից անուղղակի ազատվելու համար։ Ադրբեջանը շատ բարի աջող դրանից օգտվում է եւ լսեք վերջին հայտարարությունները դրա կապակցությամբ։ Սոչիում հայտարարվեց դեմարկացիա եւ դելիմիտացիայի հանձնաժողով ստեղծելու մտադրության մասին, սակայն այս ուղղությամբ առաջընթաց չենք տեսնում, պարոն Հակոբյան, զուգահեռ Եվրամիությունն է պատրաստակամություն հայտնում փորձագիտական աջակցություն տրամադրել այս գործընթացում։ Ինձ հետաքրքիր է, հնարավոր է արդյոք Ռուսաստանի եւ Արևմուտքի ջանքերի համադրումը դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացում։ Ջանքերի համադրում պատկերացնել բավականին բարդ է։ Հիշենք Վալդայի ժողովի ժամանակ ՌԴ նախագահի ղեկավարի հայտարարությունը, որ ՌԴ-ն ունի անհրաժեշտ քարտեզները եւ իրենց երրորդ կողմը պետք չէ։ Այսինքն
ակնհայտ է, որ Ռուսաստանի Դաշնության համար կարևոր է, որ միլիտարիզացիա, դեմարկացիայի գործընթացը Ռուսաստանի համար լինի առանց արտաքին միջամտության։ Սոչիում կարծես այդ իրավիճակը ֆորմալիզացվեց։ Ռուսաստանի Դաշնությունը առաջարկեց իր միջնորդական ջանքերը եւ Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները համաձայնվեցին եւ նույնիսկ հայտարարվեց, որ մինչեւ տարվա վերջ պետք է ստեղծվի այդ գործընթացի մեխանիզմը, բայց տարին ավարտվում է։ Իսկ ոչ մի քայլեր մենք չենք տեսնում։ Զուգահեռ տեսնում ենք, որ Եվրամիությունը փորձում է այս հարցին միջամտել։ Իհարկե բոլորս հասկանում ենք, որ Եվրամիության աջակցությունը ավելի շատ խորհրդատվական բնույթ է կրելու կամ կրում։ ԵՄ կարող է սկզբունքներ, մոտեցումներ առաջարկել, բխող իր անդամների երկրների մեծ փորձից, բայց միանշանակ է, որ այս հարցը ոչ թե տեխնիկական, այլ քաղաքական։ Եվ նույնպես ակնհայտ է, որ ԵՄ-ի միջամտությունը Բրյուսելում տրված համաձայնության մեջ եւ առհասարակես հարցի շուրջ առաջացնել են մի քանի եւս լրացուցիչ հարցեր եւ հետևանքներ ունենալու այս հարցերը։ Եթե մենք խոսենք Հայաստանի շահերի տեսանկյունից, ապա ներկա պայմաններում մեր համար ընդունելի չի։ Մինչ դեմարկացիայի գործընթաց սկսելը պետք է նախ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս բերվի ադրբեջանական զինուժը։ Հետո պետքա հստակ երաշխիքներ տրվեն, որ այս գործընթացը ուղղակի եւ անուղղակի կերպով չի ազդելու Արցախի կարգավորման հարցի վրա։ Միայն այս պարագայում մենք կարող ենք ունենալ որոշակի դրական ակնկալիքներ, բայց կրկին ոչ այս իշխանության օրոք չի կարող արժանապատիվ բանակցություններ վարել ու սեփական շահերը պաշտպանի մի իշխանություն, որը 1 տարի շարունակ փակ ու բաց պայմանությունները ձեռք բերում, զիջումներ, ժողովրդի մեջքի հետևում, իր անվտանգությունը, իր կենսական շահերը առաջ մղելով սեփական։ Եթե Նիկոլ Փաշինյանը եւ իր խմբակը պետքա վարեն այդ բանակցությունները, բնական է, որ որևէ դրական սպասելիքներ մենք չենք կարող ունենալ։ Փաշինյանը արդեն իսկ ազդակներ է տալիս, որ տավուշնել է դելիմիտացիայի հետ առաջվելու։ Այլընտրանքային ճանապարհները պետք է կառուցել եւ այլն։ Այսինքն, այստեղ եւս մեզ փորձում են տրամադրել, որ մենք ունենալու ենք զիջումներ եւ կորուստներ։ Պարոն Հակոբյան, քանի որ խոսեցիք զիջումներից, կցանկանամ նաև խոսենք միջանցքային տրամաբանությունից, որը Ալիևը անդադ ու ամեն առիթ օգտագործում է այս մասով, այդ թվում այդ մասին հայտարարեց Բրյուսելում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ ասուլիսի ժամանակ եւ հավասարության նշան դրեց այդ ճանապարհի ու Լաչինի միջանցքի միջև։ Ունակ է լինելու արդյոք Հայաստանի իշխանությունը թույլ չտալ Ադրբեջանի այս մոտեցումները կյանքի կոչելուն եւ ինչ նոր վտանգներ կարող է բերել Ալիևի այս հայտարարությունները։ Հարցը այլ կերպ պետք է հնչի։ Չի հասկացել, չէր հասկանում արդյոք Փաշինյանը, որ պետք է Ալիևը դիտեր փոխկապակցված Սյունիքի ճանապարհների փակելը, միջանցքը եւ Լաչինի միջանցքի հետ։ Կամ իսկ եթե գիտակցում էր, այդ վտանգը կանխարգել չէր կարողանում, զիջումներ գնաց Գորիս, Կապան, Ճակատեն ճանապարհներին։ Չէր հասկանում արդյոք, որ Ադրբեջանը դրանով չի բավարարվելու։ Իսկ եթե գիտակցում էր, ինչու գնաց անիմաստ զիջման։ Ընդամենը հետևեք Ալիևի հռետորությամբ, սպառնալիքների, վերջնագրերի, վարած անզիջում եւ արելավապաշտական քաղաքականության եւ Հայաստանի լռությանը։ Սա էլ կլինի ձեր հարցի պատասխանը։ Այս իշխանությունը որևէ կերպ չի փորձում հակադրվել Ադրբեջանի, չի փորձում հակազդել այս քաղաքականությանը։ Հակառակը օրեցօր գնում է Ադրբեջանի նորանոր պահանջների կատարմանը, այլ ավելի մեծացնելով Ադրբեջանի ախորժակը։ Իսկ դա արվում է սեփական ժողովրդի հետևում։ Հետո մեզ փորձում են համոզել, որ մեզ իբրև թե իրազեկել են, բայց դուք չեք լսել կամ չեք ճիշտ հասկացել։ Մենք բայց շատ լավ տեսնում ենք եւ հասկանում ենք մեկ բան. այս իշխանության պաշտոնավարման յուրաքանչյուր օր բերում է նոր կորուստներին մեր ժողովրդի համար եւ ավելի է վտանգում ապագան։ Փոխանակը Ալիևը նոր ավանտյուրաների մեջ է ընդգրկվում, արդեն արևելք, արևմուտք այդ շրջանակներում հարվածի տակ դնելով մեր երկիրը։ Քանի որ խոսում ենք հայ-թուրքական, հայ-ադրբեջանական տանդեմի մասին, թերևս այս համատեքստում իմ վերջին հարցն է,
հայ-թուրքական հարաբերությունների մասին, հայտնի դարձավ, որ Հայաստանն ու Թուրքիան բանագնացներ են նշանակել հայ-թուրքական երկխոսություն ծավալելու համար։ Թուրքիայի արտգործնախարար նույնիսկ հայտարարեց, որ առաջիկայում արդեն պետք է հանդիպեն եւ սկսեն բանակցել։ Ինչ սպասել այս գործընթացից, պարոն Հակոբյան։ Գործող իշխանության պարագայում ցանկացած նախաձեռնություն եւ նոր գործընթացի մեկնարկ արդեն մտավախության առիթ է դարձնում եւ տագնապի։ Բայց Թուրքիայի հետ կապված գործընթացը ցանկացած Թուրքիայի հետ կապված դա մենակ էմոցիայի լեվելի վրա չի, այլ նաեւ շատ խորքային։ Թուրքիան որևէ իր հայտարարությամբ, քայլով ցույց չի տվել, որ ինքը հրաժարվում է իր որևէ նախապայմանից կամ առհասարակ տենց նպատակ ունի։ Բացի դրանից, այսօր ավելացել են նորերը, Սյունիք, հա, պահանջները Միչանսկի մասին է խոսքը։ Իսկ Հայաստանի գործող իշխանությունը ոչ միայն ոչ մի հայտարարություն չի անում այս կապակցությամբ, ավելին ինքը չի ձեռնարկում որևէ քայլ, որը կնպաստի մեր ժողովրդի շահերը պաշտպանելու։ Ինչպես իր ասուլիսի ժամանակ հայտարարեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, այս իշխանությունը արդեն բավարարել է Թուրքիայի հիմնական նախապայմանները եւ կարծես թե պատրաստվում է եւս նորերը բավարարելու։ Արդեն մտել են երկխոսության մեջ, մասնակցելով թուրք-ադրբեջանական հանդիսացող 3+3, մենք դրա մասին խոսեցինք ձևաչափի մեջ։ Նույն բանագնաց նշանակելը, թռիչքների վերաբացման հարցը վկայում են արդեն իսկ արկա գործընթացների մասին։ Եվ շատ խոսում է, որ պարբերաբար թուրքական կողմից մենք տեղեկացնում ենք Թուրքիայի կողմից։ Հիշենք Էրդոգանի հայտարարությունը, որ համաձայն որի Հայաստանի վարչապետը Վրաստանի վարչապետի միջոցով փորձեց կապ հաստատի Էրդոգանի հետ։ Եթե ոչ թե Փաշինյանի ու նրա թուրք-ադրբեջանական գործընկերների, այլ Հայաստանի ու հայ ժողովրդի շահերի տեսանկյունից նայենք հարցին, ապա 44 օրվա պատերազմից հետո հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման Թուրքիայի հետ երկխոսության ծավալելու մասին խոսելը խելամիտ չէ, քանի դեռ տրված չէ պատերազմի Թուրքիայի ուղղակի եւ անուղղակի ներգրավության գնահատականը, այդ թվում ԱԲԿ-ների ներգրավում եւ ոչ միայն քաղաքական գնահատականը, միջազգային հանրության կողմից առաջերտին, քանի դեռ Թուրքիան չի հրաժարվել Հայաստանի նկատմամբ ճնշում գործադրելու քաղաքականությունից, այդ թվում իր իսկ կողմից առաջադրված նախապայմաններից, քանի դեռ սկսված չէ Թուրքիայի կողմից չկիրառման գործընթաց եւ միջազգային երաշխիքները, միջազգային պայմանագիր կնքելու մասն եմ ասում, առանց այս ամենի Թուրքիայի հետ երկխոսության մտնելը նշանակում է օգնել թուրք-ադրբեջանական տանդեմին եւ լեգիտիմացնել պատերազմի հետևանքները եւ կարտ բլանշ տալ առասարակ նրանց ապագա Հայաստանի նկատմամբ նույն կերպ վարվելու հնարավորությունը։ Բնական է, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը անհրաժեշտություն է, բայց ոչ Թուրքիայի նախապայմանները կատարելով եւ մեր շահերից հրաժարվելու ճանապարհով։ Պարոն Հակոբյան, եկեք խոսենք տնտեսության մասին, հա, ինչ ունենք այստեղ։ Սարսափելի գնաճ, արտագաղթ, աղքատության աճող մակարդակ, տնտեսության ակտիվության նվազում, ներդրումների իսպառ բացակայություն, առանց որևէ ներդրումների հեռանկարի, կարելի է շարունակել անվերջ։ Խոսում ենք խոստումների մասին անընդհատ։ Իշխանությունը զավթածները խոստանում են, որ քաղաքացիները լավ են ապրելու։ Իրականության մեջ ավելի լավ ապրելու փոխարեն ունեցանք գրեթե 10%-անոց գնաճ, 47% աղքատ բնակչություն։ Խոստացան երկնիշ տնտեսական աճ, անգամ 5%-ը չի ստացվում ձգել։ Ապիկար քաղաքականության հետևանքով ավելի բարձրացավ սակագները, հոսանքը ջուրը, գիտեք, նվազագույն թոշակ են բարձրացնում 3000 դրանով, անհասկանալի է ինչ խնդիր ալուծում, առանց հաշվարկելու ինդեքսացիան եւ գնաճը, մոնոպոլիայից եւ թալանից էին խոսում, շատ հետաքրքիր պատահականությամբ պետական գնումների մեջ շրջանակվում է 1, 2, 3 անուններ եւ այսպես շարունակ։ Պարոն Հակոբյան, այս իշխանության կողմից ամենաշատ շահարկվող թեմաներից մեկը ներդրումներն են եւ նրանք անընդհատ ցանկացած առիթ օգտագործում են եւ ասում են, որ կա խնդիր ներդրումների, չգիտեմ, ինչ որ մի բան խանգարում է ներդրումներ բերելու համար։ Հիմա, որ չկա ներդրում, ի՞նչն է խանգարում։ Իսկ
իշխանության ղեկին գտնվողների որ խոստումներն են իրականացվել։ Ներդրումների մասին այդ մարդիկ սկզբնական հայտարարությունները, որ այն նախկիները որ գնան, ներդրողները կգան, ներդրողները դռները կկոտրեն, կծեծեն, իսկ այս ամենը ցույց տվեց, որ այդ մարդիկ ներդրումային մեխանիզմների էլեմենտար պատկերացում չունեն։ Եթե ունենային, չէին փորձելու ներդրումներ հրավիրել հեղափոխությունը օգտագործելով։ Ստեղ պետք է ասենք, որ ներդրողի համար ամենակարևորը կայունությունն է։ Դա ֆինանսական կայունությունը, անվտանգության կայունությունը, հարկային կայունությունը, որ բանն է այսօր համապատասխանում Հայաստանում ներդրողների համար բարենպաստ պայմաններ ստեղծելու համար։ Հակառակը ճիշտ, այսօր վտանգված է օտար երկրյա կապիտալով աշխատող ցանկացած հիմնարկ եւ կրկնեմ այս միջավայրում, այս ֆոնի վրա որևէ իրան հարգող գործարար կազմակերպություն մեկ անգամ լումա չի բերելու եւ չի ներդնելու այս երկրում, քանի այստեղ կրկնվեմ չկա քաղաքական կայունություն, ֆինանսական կայունություն եւ ամենակարևորը անվտանգության կայունություն։ Պարոն Հակոբյան, խորհրդարանական ընտրություններից հետո Սյունիքում սկսվեցին համայնքի ղեկավարների ձերբակալություններ, որոնք նոր թափ ստացան թիմ ընտրություններից հետո։ Դեռ Գորիսի համայնքապետը շարունակում է գտնվել անազատության մեջ։ Ինչ խնդիր է սրանով փորձում լուծել Նիկոլ Փաշինյանը կամ նրա ղեկավարած իշխանությունը։ Սրանով գործող իշխանությունը հերթական անգամ փորձում է ել ավելի թուլացնել դիմադրելու ներուժը։ Պատահական չէ, որ այդ ապօրինի ձերբակալությունների ալիքը սկսեց հենց Սյունիքից։ Փաշինյանի ստորագրած կապիտուլյացիայից հետո մենք ամենաշատը կայունության, բարձր դիմադրության կարիք ունեինք եւ ունենք հենց Սյունիքում։ Բայց պետական շահերին հակասող համաձայն իրականացող իրանց ծրագրի այս իշխանությունները չպետք է ունենային դիմադրող Սյունիք։ Դրա համար անմիջապես թիմ ընտրություններից հետո մենք տեսանք իրավական ամենաթողության, որը շարունակվում է մինչ օրս եւ տարածվել է արդեն ամբողջ Հայաստանով։ Թիմ ընտրությունների հաղթանակը ընդդիմադիր տեխնացուների այս էությամբ գործող իշխանությունների համար ազդակեր, որը 3 տարիների ընթացքում չի հաջողվել ամբողջովին այդ դիմադրությունը ջախջախել։ Հիմա փորձում են այդ բացը լրացնել։ Հասարակական դիմադրության թուլացնելու այս շարունակական գործընթացը այս վերջի շրջանում ազդակը այն էր, որ իշխանությունը պատրաստ է մեր հերթական խարիտառակ պարտությանը, հերթական զիջումներին եւ իր կառուցողական ընկերոջը դեֆերանս անելու, որը կանգնած է այսօր միջև հիմա մեր սուվերեն տարածքում, որը հրաժարվում է վերադարձնել մեր գերիներին եւ շարունակում է սպառնալ հայ ժողովրդին։ Այս իշխանությունը ամեն ինչ անում է, որ նորից եմ ասում, կոտրատել, ջախջախել վերջնական մեր ազգի դիմադրողականությունը։ Եվ շոուների եւ ինչ որ բեմադրողականության ներքո փորձում է շեղել մեր հանրությանը այս իրական process-ներից։ Ինչ վերաբերվում է դիմադրողականությանը վերջնական ջախջախելուն, ապա վերջերս թիմ ընտրությունները ցույց տվեցին, որ Փաշինյանը եւ խմբակը չեն հասնում իրենց նպատակին։ Մենք հնարավոր բոլոր միջոցներ օգտագործելու ենք, որ Փաշինյանը եւ իր թիմը չկարողանա կոտրել մեր հասարակության, մեր ժողովրդի դիմադրելի կարողությունը։ Դրա համար մենք ունենք մեր ժողովրդի աջակցության կարիքը, դա չի վերաբերվում մեկ մարդու, մեկ կուսակցության, մեկ դաշինքի, դա բոլորիս միասնական առաքելությունն է։ Այն ինչի մասին մենք խոսեցինք, պարոն Հակոբյան, մտահոգիչ են, իրական լավ բան ես թերևս չտեսա, բայց ինձ մի հարց է հետաքրքրում, ինչ է անում ընդդիմությունը այս խնդիրները լուծելու համար, ինչ եք անում դուք անձնապես նույն սոցիալ-տնտեսական խնդիրները լուծելու համար եւ արդյոք կա հեռանկար Հայաստանի վարկանիշը կրկին բարձրացնելու, հայ սուբյեկտայնության դերը մեծացնելու առումով։ Կյանքի օրենքն է, որ ցանկացած մարտահրավեր իր հետ բերում է նաեւ հնարավորություն, բայց այդ հնարավորություններից օգտվելու համար կա մեկ անհրաժեշտ պայման։ Այս իշխանությունը պետք է օր առաջ հեռանա։ Պետք է ձևավորվի նոր իշխանություն, որի գերակայությունը կլինեն երկրի եւ ժողովրդի շահերը, եւ որը կգնա հասարակության համախմբման, բաժանարար գծերի վերացման, կարողանա արտաքին աշխարհի հետ նորմալ հարաբերություններ կառուցել եւ մեր երկիրը այս անդունդից դուրս բերելու ուղին հարթելու։ Այս իշխանության արկայության պարագայում անիմաստ է խոսել որևէ խնդրի լուծման մասին։ Առհասարակ
որևէ ուղղությամբ Հայաստանի զարգացումը իմ պատկերացմամբ սկսում է առաջին եւ ամենակարևոր կետից հեռացնել այս իշխանությունը։ Միակ կոմպետենտ ու պրոֆեսիոնալ թիմի պարագայում կարելի է խոսել զարգացման մասին։ Իսկ անելիքները շատ են։ Դրանք արտացոլված են եւ Հայաստան Դաշինքի նախընտրական ծրագրում եւ վերածնվող Հայաստան կուսակցության ծրագրում։ Վստահ եմ, որ ընդդիմադիր ուժերը, հասարակական կազմակերպությունները, մեր քաղաքացիները ունեն բազմաթիվ մտքեր, պատկերացումներ, զարգացման ուղիներ, առկա խնդիրների լուծման հնարավորություններ վերաբերյալ։ Այս ողջ ներուժը անհրաժեշտ է համախմբել եւ առաջ շարժվել, որպեսզի առաջնահերթ եւ կարևորագույն հարց մեզ պետք է հակաճգնաժամային քաղաքականության ստեղծումը։ Այն պետք է ուղղվի սոցիալ-տնտեսական կայունացմանը, գնաճի զսպմանը, արագ եւ արդյունավետ մեխանիզմների կիրառմանը, աղքատության կրճատմանը, աղտագաղթի տեմպի թուլացմանը։ Մեզ այսօր իրապես անհրաժեշտ է կայուն տնտեսական աճ, որը կբերի նաեւ արդյունաբերության զարգացմանը, գյուղատնտեսության ծառայական ոլորտի շարունակական զարգացմանը եւ կարեւորը ներդրումների համար միջավայրը լինի նպաստավոր։ Միևնույն ժամանակ մենք ամեն ինչ պետք է անենք տարածաշրջանային ներկայիս զարգացման Հայաստանի ուրույն դերակատարությունը ավելացնելու համար։ Այդ թվում Պարսիստոց Սևծով միջանցքին մասնակցություն ունենալը։ Այժմ զարգացումները թույլ են տալիս, որ եթե մեղմ փորձեմ ձևակերպեմ, զուգահեռ այստեղ էլ բավականին լուրջ մարտահրավերներ կան, բայց կրկնում եմ, այս ամենը առանց այս իշխանության, որովհետև այսօրվա իշխանությունը առաջնորդվում է միմիայն սեփական շահով, աթոռը ամեն գնով պահելով եւ պետական շահը նրանց ընդհանրապես հետաքրքիր չէ։ Պարոն Հակոբյան, 2022 թվականը լինելու է առանց ծևերի ու սպիտակների։ Հույսով եմ, այո։ Ես համենայն դեպս Ձմեռ Պապին այդպիսի նամակ եմ գրել։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։